Արյանա ջան, արդեն գրեթե մեկ ամիս է ակցիա եք իրականացնում «Չենք վստահում Նիկոլ Փաշինյանի իշխանությանը»։ Կասեք, մարդկանց արձագանքներն ինչպիսին են։ Շատ շատ դրական։ Այսօր առավելապես մեկ անգամ ռուպորով հայտարարելուց հետո մարդիկ միացան միանգամից ստորագրելու։ Այսինքն իրանք չէին իմանում ինչա կատարվում, երբ որ ռուպորով մենք ազդարարեցինք, մոտեցան միանգամից ստորագրելու։ Դրական։ Իսկ ինչպես եք պատկերացնում, ինչպես պետք է լինի այս իշխանության հեռացումը։ Միահամուռ ուժերով ազգը պետք է համախմբվի մեկ գաղափարի շուրջ, հեռացնել այս չարիքին, որ վերջապես կարողանանք կերտել մեր ազգային պետությունը։ Իսկ արդեն մեկ տարի է պայքարի մեջ եք։ Այս մեկ ամիսը վերջին մի քիչ ավելի ինտենսիվ ամենօրյա ռեժիմով գտնվում եք հրապարակներում, հա, տարբեր մասերում Երևանի։ Չեք հոգնել։ Չէ։ Բայց մարդիկ կա, ասում են արդեն հոգնել ենք, չենք ուզում պայքարել, անիմաստ է, չի ստացվում։ Ասում ա, սուգը հավերժ է, քանի չկա պայքար։ Պետք է պայքարենք, որ հասնենք մեր ուզածին։ Շնորհակալ ենք։ Մովսես Գորգիսյանի այս հզոր խոսքով էլ սահմանափակվենք։ Շնորհակալություն։